Մարտի դաշտում է հայ-ռուսական միացյալ զորախումբը։ Զինվորները մարտնչում են պայմանական հակառակորդի դեմ։ Միացյալ զորավարժությանը ներգրավված է ավելի քան 1500 զինծառայող և 400-ից ավելի զինտեխնիկա, այդ թվում տանկեր, հետևակի մարտական մեքենաներ, Su-25 ինքնաթիռներ, Mi-8 և Mi-24 ուղղաթիռներ։ Զորավարժությունը չունի նախապես պլանավորված սցենար, տորաբաժանումները հստակ առաջադրանք ունեն՝ տեղում կողմնորոշվել և որոշումներ կայացնել ինքնուրույն։ Ընթացքում մարտ վարելու ժամանակ հրամանատարական կազմը ոչ ոքի նախորդի գործողությունները չգիտեին և ընթացքում հրամանները ստանալով վերադաս հրամանատարությունից նրանք կատարեցին իրենց խթերը բարձր մակարդակով։ Պաշտպանության նախարարության 5-րդ բանակային կորպուսի ու Հայաստանում տեղակայված Ռուսաստանի 102-րդ ռազմաբազայի մասնակցությամբ անցկացվող զորավարժության խնդիրն է ճախջախել հակառակորդին, վերականգնել առաջնագիծը և գրոհել առանց կանգ առնելու։ Հարյուր 102-րդ ռազմաբազայի հրամանատարն ու զորախմբի հրամանատարը հայտնում են, որ առաջադրանքները և դրված նպատակները կատարվել են հաջողությամբ։ Զորավարժությունները գնահատում եմ լավ, կարծում եմ տրված առաջադրանքները հիանալի են կատարվել և տղաները լավ արդյունք են ցուցաբերել։ Ինչ նպատակ դրված էր մեր նպատակին հասանք և այն բոլոր գործողությունները, ինչ որ համատեղ երկու բանակների, երկու ստորաբաժանումների միջև, այդ ներդաշնակումը բարձր մակարդակի վրա ստացվեց։ Հայ-ռուսական միացյալ զորախմբի հրամանատար Տիգրան Փարվանյանն էլ փաստեց, որ մարտական կրակի ժամանակ զինատեսակները փորձարկելիս ոչ մի խոչընդոտ չի առաջացել։ Ալիսա Մելքոնյան, Արա Միքայելյան, Երկիրն Այսօր։